Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նորանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Արամ Քոչարյանի հետ, բոլորին դեմ եմ կուսակցության պատգամավորի տեխնացուի։ Ողջույն եմ պարոն Քոչարյան, շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Բարոյ։ Գիտեմ, որ այս նախընտրական թոհուբոհի մեջ շատ դժվար է ժամանակ գտնել եւ գալ հարցազրույցի, եւ դուք դա արեցիք։ Վերջապես շնորհակալություն։ Ես մեջ բերեմ ձեր խոսքից մի փոքրիկ դրվագ։ Դուք ասում եք. շնորհակալ եմ ՔՊ-ին եւ ուժեղ Հայաստանին իրենց արած քարոզչության, հայտարարությունների եւ պահվածքի համար։ Հետաքրքիր է, ինչու եք շնորհակալ։ Բացատրում եք, որ սենց շարունակեք, պատրաստ ենք մեր նախընտրական հիմնադրամից ամեն մեկիդ 50,000 դրամ նվիրաբերել։ Ուշադիր կհետևենք, եթե տեսնենք, որ էլի բոլորին դեմ եմ գծի մեջ եք, անպայման կփոխանցենք։ Եվ այսպես բոլորին դեմ եմ գծի մեջ։ Որն է դա։ Հետաքրքիր է այս գալուցինագեն սնկերի թեման բոլորին դեմ եմ գծի մեջ էր։ Իհարկե գծի մեջ էր, բոլորին դեմ եմ գծի մեջ լինել նշանակում է հետևյալը։ Մեր ընտրական օրենսգիրքը ու ընտրական համակարգը նենց է կառուցված, որ մեծ ուժերը մեծ հաշվով հետաքրքրություն ունեն միայն մարդկանց զզվացնելու, որովհետև ցանկացած մեծ ուժ, հատկապես իշխանությունը, ինքը հետաքրքրված է, ինչքան հնարավոր է ցածրացնի ընտրության իմաստը մարդկանց մոտ։ Այդ ոնց են անում։ Մարդկանց զզվացնում են, մարդկանց սերմանում են վախեր, մարդկանց մեջ ստեղծում են պատկերացում, որ այս ընտրությունը ու ընտրական process-ները ոտից գլուխ շոու են, կարևոր չէ ամեն ինչը եւ այլն եւ այլն։ Ու սա նաեւ ձեռատալի մեծ հաշվով բոլոր խաղացողներին, ովքեր որ այս խաղը խաղում են, այս խաղի մեջ բոլորը շոուի մաս են, բոլորը շոու են անում։ Հիմա միջև այս պահը, միջև բոլորին դեմ եմ կուսակցության ստեղծվելը, քաղաքացին չուներ տարբերակ այս շոուին գնահատական տալու։ Չուներ ընդհանրապես տարբերակ։ Քաղաքացին պետք է նայեր այս ամեն ինչի, հոգներ, զզվեր ու չգնար ընտրության, որը որ մեծ շահառուն դրա իշխանությունն է։ Իսկ հիմա ՔՊ-ն, ուժեղ Հայաստանը, արդեն ոնց որ Ռոբերտ Քոչյանը միացել են այս ամբողջ Գագիկ Ծառուկյանը հանկարծ չնեղանան իրենց անունը չեմ տալի։ Իրանք միացել են այս շոուին, այս շոուի իմաստը այն է, որ իրանք շատ ագրեսիվ ձևով մոբիլիզացնում են իրենց ընտրազանգվածը, բայց մնացած քաղաքացիներին, այն 30% քաղաքացիներին, որոնք որ բոլոր հարցումներում երևում է, որ իրանք չեն ուզում մասնակցել ընտրություններին ու ընտրությունների մեջ իմաստ չեն տեսնում, այս մարդկանց դուրս են մղում քաղաքական դաշտից։ Սա նպատակահարմար արված օպերացիա, որ այդ մարդկանց քաղաքականությունից դուրս մղեն։ Հիմա իրանք սա անում են, շարունակում են իներցիայով անել, առանց հասկանալու, որ այդ մարդկանց համար արդեն տարբերակ կա։ Միակ տարբերակը արդեն ընտրությունների չգնալը չի։ Կա տարբերակ, որը որ կարա բոլորի խաղաքարտերը խառնի, դա բոլորին դեմ եմ կուսակցությունն է, ու բոլորին դեմ եմ գծի մեջ մնալը հենց դա է, երբ որ դու բոլորին դեմ եմ քաղաքացիներին անտեսում ես, ուզում ես մաքսիմալ իրանց դուրս մղես քաղաքական դաշտից։ Դրա տրամաբանությունն էլ է շատ պարզ, պատկերացրեք, երբ որ դուք կուսակցություն եք ու գիտեք, որ 30% բոլորին դեմ եմ քաղաքացիներ կան, իրանք ձեր համար անհասանելի ձայն են։ Դու իրանց հասնելու ձև չունես, որովհետև այդ քաղաքացին բոլորին դեմ է։ Դրա համար դու եթե չունես թեզեր, չունես ծրագրեր, չունես գաղափարներ, որ կարաս այդ բոլորին դեմ եմ մարդուն բերես քո մոտ, իսկ դու չունես, որտեվ նա քեզ դեմ է, քո մոտ մնում է մենակ մի տարբերակ, գոնե չգնա ընտրության, որովհետև եթե ինքը գնաց ընտրության, արդեն անկանխատեսելի է, թե ինքը ինչ կքվեարկի։ Հեսա, բոլորին դեմ եմ գծի մեջ մնալը, իդեպ, քանի որ հարցը տվել եք, նորից վերահաստատեմ իմ շնորհակալությունը այս բոլոր քաղաքական ուժերին, որովհետև իրանք էլ ավելի են թեժացրել բոլորին դեմ եմ գծի մեջ մնալը, շնորհակալություն, որ ինձ հիշեցրեցիք, ես անպայման հեսա դուրս գամ ու ամեն մեկին 50,000 դրամ իսկապես կփոխանցեմ։ Միանվագ, հա, անպայման։
Միանվագ, ասինքն 100,000 դրամ նախատեսել եք այդպիսի շոուների համար։ Լավ, դուք ասում եք կանխամտածված են անում այս ամենը, որ զզվեցնեն, ընդ որում ինչպես ԿՊԻ-ն եք անվանել, այսինքն թվարկել եք եւ ԿՊԸ-ն է մտել այդ ցուցակի մեջ եւ ուժեղ Հայաստանը եւ ըստ երևույթին մնացածը, որին դուք չեք թվարկել։ Լավ, ուրեմն շոու է, որպեսի զզվեն ու չգնան ընտրություններին, որը իրենց ձեռք է տալի, որտեղ իրենք ունեն իրենց ընտրազանգվածը կոնկրետ, իսկ չգնացածների ակտիվը, այսպես ասած, չգնացողները որպես մեկ ակտիվ, դա էլի իրենց օգտին է։ Շոու այն չէ, ինչ դուք եք անում։ Դուք եք շոու անում։ Ընդ որում ես ուզում եմ անպայման ընդգծեմ, եթե համաձայն եք, համաձայնվում եք, եթե ոչ, ասում եք ոչ, ես համաձայն չեմ։ Այնպեսի տպավորություն է, որ դուք եք այնինչ անում եք ձեր այս նախընտրական պայքարի մեջ, նախընտրական շոու է։ Եվ կարծես թե քաղաքական ինչ-որ նոր մշակույթ եք բերել, կա քաղաքական մուլտեր, քաղաքական անեկդոտներ, դուք ոնց որ թե քաղաքական ալեգորիաներ եք մտցրել։ Ինչ է դա նշանակում։ Ջուր ծեծել, ընդ որում, այսպես ցույց եք տալի, ցուցադրաբար եք անում, ցեխ շպրտել իրար վրա։ Ես արդեն գիտեմ, որ դուք ինչ-որ նոր հնարժներ ունեք։ Ինչով է տարբերվում։ Նախ համաձայն եք, որ սա նոր քաղաքական մշակույթ է, երկրորդը համաձայն եք արդյոք, որ ձեր նախընտրական ռազմավարությունը եւս շոու է, դուք եւս շոուի լեզվով եք խոսում ընտրողի հետ, ինչով է տարբերվում ձեր շոուն նրանց շոուից, ոնց եք պատկերացնում, որ ձեր շոուն պարզապես չեն դիտի տանը եւ չեն գնա, կմնան տանը ընտրությունների օրը, կուրախանան նայելով ձեզ եւ այս երկու հարցին պատասխանեք շատեր ոնց որ հարցից։ Նայեք, երբ որ մարդիկ հանդիսատես են նստած թատրոն են նայում, երբ որ բոլոր թատրոնի դերասանները իրենց դերն են կատարում, այսինքն մարդկանց չեն ասում, որ սա թատրոն է, իրենք իրենց դերն են կատարում, այդ ամեն ինչը շոու է, բայց երբ որ բեմա դուրս գալի ինչ-որ մեկը, որ ասում է ժողովուրդ ջան, սա թատրոն է, ու ինքը իրան ներկայացնում է որպես դերասան, ասում է ես դերասան եմ, ես օրինակ Համլետը չեմ, ես դերասան եմ, ես հիմա Համլետի ձևեր եմ թափում, ինքը շոու չի անում, ինքը կոտրում է, այսպես ասած, այդ 4-րդ պատը, ինքը ցույց է տալի, սթափեցնում է բոլորին, ասում են նայեք, ժողովուրդ, այս թատրոն է, ես ոնց որ Համլետը չեմ, ես ոնց որ դերասան եմ, ինձ փող են տվել, ասել են գամստ է, այս տեքստերն եմ ես ասում, հիմա երբ որ դերասանը նման բաներ է ասում, ինքը շոու չի անում, ինքը հակառակը փորձում է ցույց տալ իրականությունը, ընդհանրապես դա, ու մեր ցեղ շպրտելը, ջուր ծեծելը, իրանք տեսել եմ համացանցում, որոշ մարդիկ ծիծաղում են դրա վրա, ասում են լուրջ հարցերը անլրջացնում եք։ Այո, զվարճանում են, ես օրինակ կամ մեզ ասում են, որ դուք դա անում եք ծիծաղելու համար կամ դրա մեջ անլուրջ բան կա, ես ընդհանրապես այդ կարծիքին չեմ, մենք ինչ անում ենք, այն ինչը որ անում ենք, շատ լուրջ է, մեր ջուր ծեծելը շատ լուրջ է, մենք գնում ենք ու ջուր ենք ծեծում, ուղիղ իմաստով գնում ենք, ջուրը ծեծում ենք, մարդկանց ասում ենք, մենք քաղաքական ուժ ենք, եկել ենք ջուր ծեծելու, գնում ջուր ենք ծեծում, ես չեմ հասկանում, այդտեղ ինչն է անլուրջ, ինչով է դա տարբերվում օրինակ Նախիջևանը հետ բերելուց, օրինակ այդ մեր մուրճով, որ սենց նավակի մեջ այդ ջուրը սենց խփում ենք, ինչով է տարբերվում, որ ես հիմա կանգնեմ ստե, ձեզ ասեմ, մենք Նախիջևանը հետ ենք բերելու, ինչով է տարբերվում այն խոսույթից, որ ժողովուրդ ջան, դուք ոչ մի բան մի արեք, այս պետությունը ոչ մի բան պետք չի անել, դուք ձեր համար ձեր կյանքը ապրեք, խաղաղություն ա լինելու։ Ինչով է տարբերվում այս թեզերը մեր մուրճով ջուր ծեծելուց։ Իմ կարծիքով ոչ մի բանով։ Դրանով էլ դուք հասել եք նրան, որ փաստորեն ընդդիմանում եք, ընդդիմադիր եք բոլոր ուժերին, դե բոլորին դեմ եք, ձեր անվար մեջ էլ է դա։ Բայց հետաքրքիր մի իրավիճակ է ստեղծվել, երբ բոլորն են, բոլոր թևերը, բոլոր ուժերը նաև ձեզ են քննադատում, ինչպես ասեմ, որ կոպիտ չլինի, նրանք էլ ձեր դեմ են, ինչպես դա կբացատրեք, դա նորմալ է երևի, ճիշտ եք ասեք դուք։
Ինձ թվում է դա բնական է, ճիշտ ու սխալը չգիտեմ, բայց ինքը իրականում գիտեմ սխալ է ու հեսա կհիմնավորեմ ինչու է սխալ, բայց բանը հիմնականում բնական է, ես համարում եմ, որ դա բնական է, պարզ է, երբ որ դու դուրս ես եկել բոլորի դեմ, մի ամբողջ համակարգի դեմ, պարզ է, որ բոլորը քեզ դեմ են դուրս գալու, ու դա լրիվ բնական է, ես ասեմ ինչու՞մն է սխալ, ես չգիտեմ մեր անդամներից պատմել են սրա մասին թե չէ, բայց մենք շատ ակտիվ փուլում ենք եղել, գրեթե բոլոր կուսակցությունների հետ, բանակցությունների շատ մեծ ակտիվ փուլում ենք եղել, ես անձամբ այդ բանակցություններին մասնակցել եմ, որտեղ որ մենք այդ մարդկանց ասում ենք, ժողովուրդ ջան, եկեք այս թատրոնին, չմասնակցեք, մենք գաղափարական կուսակցություն չենք որպես այդպիսին, մենք չենք հավակնում գալ իշխանություն վերցնել եւ այլն եւ այլն եւ այլն։ Եկեք միավորվենք իրար հետ։ Գնանք, ապահովենք այն ճեղքումը այս քաղաքական համակարգից, որից հետո մեր կազմակերպած 100 օր հետո ընտրություններում դուք կգաք ձեր կուսակցությունով, ձեր այսպես ասած ինքնիշխանությունը ու սուվերենիտետը պահելով կգնաք ազգային ժողով ու ձեր գաղափարները կկարողանաք առաջ տանել։ Այն բոլոր ուժերին, ովքեր որ ամենայն հավանականությամբ ու ցավոք սրտի չեն անցնելու ազգային ժողով։ Այդ բոլոր իր ուժերին առաջարկել են գետի, գրեթե բոլոր, չասեմ որ բոլորին, բայց այդ բոլոր ուժերը մեծ հաշվով մերժել են։ Ներողություն, այստեղ էլ կար քննադատություն, ասում են, ինչպես կարող եք բոլորին դեմ լինել մի կողմից, մյուս կողմից բոլորին առաջարկել, որպեսի գան։ Ձեզ միանան։ Համ դեմ եք, համ ասում եք եկեք միացեք։ Այո, բոլորին դեմ եմ լինելը, այդ դրա մասին միտքը հետևյալն է, նայեք, բոլորին դեմ լինելը դա հոգեվիճակ է, ամենակարևորը, առաջնային դա այն հոգեվիճակն է, երբ որ Հայաստանի մասին մտածող սրտացավ քաղաքացին, մեկ էլ առավոտ արթնանում է ու հասկանում է, որ եղբայր, ես ինչ պիտի անեմ այս ընտրություններին, ես ում գնամ ձեն տամ, ընդ ինչ որ փոքր ուժեր կա, դրանց ձեն եմ տալու, չեն անցնելու ազգային ժողով, ինչ որ մեծ ուժեր կա, այս մեծ ուժերից ոչ մեկին չեմ ուզում իշխանության, էսի այդ քաղաքացու հոգեվիճակն է, այս բոլորին դեմ լինելը, ու մենք այդ հիմնականում փոքր ուժերին ասում ենք ժողովուրդ ջան, եկեք սարքել ենք լուծում, որի միջոցով մենք կկարողանանք այդ բոլորին դեմ եմ քաղաքացիների քանակը քչացնենք, նենց անենք, որ այդ բոլորին դեմ եմ քաղաքացիները քչանան, քաղաքացիները իմանան, որ օրինակ մի տոկոս ընտրական շեմով, իմանան օրինակի համար ինչ որ X ուժին, որ ձեն տամ, գոնե անցնելու է խորհրդարան, գոնե մի հոգի գնալու է խորհրդարան, իրենց գաղափարները այդ ամբիոնից խոսալու է։ Բայց այդ ուժերը շատ մեծ զարմանքով, եթե դուք գիտեք, ես նոր եմ քաղաքական գործունեություն ծավալում ու չգիտեմ ոնց որակեմ այդ իմ մտքերը, երևի նայվություն որակեմ ինքը իմ մտքերը, միամտություն, որ ես մտածում էի, արա բայց մի վարքյան ոնց որ այս շատ պարզ բան ենք առաջարկում, էլի, ինչի պիտի մեզ մերժեն։ Այսինքն մենք գնացել մանրամասն գծել էինք այդ բոլորին դեմ է մի քաղաքական կոնցեպտն ու ծրագիրը ու մեր պլանի մեջ այն ինչը որ մենք հիմա անում ենք, սա մեր հաշվով պլանավորված է եղել։ Այն ինչ ծրագիր մենք ունենք, որ պիտի գնանք ուժերի հետ բանակցենք, այդ ամբողջը պլանավորված է եղել։ Ոնց որ չնայած նրան, որ մենք նոր ուժ ենք, բայց մենք սիտուատիվ չենք գործել։ Այս ամեն ինչը այն գլխից պլանավորված է եղել ու գծելուց էլ հենց, երբ որ նախագծում էինք բոլորին դեմը մի կոնցեպտ է, չեմ իջացնել եւ այլն, ինքը նենց է նախագծված եղել, որ գնանք քաղաքական ուժի մոտ, արդեն իր տեղը բանակցած լինենք։ Երբ որ մենք գնանք իր մոտ, արդեն իր տեղը բանակցած լինենք։ Մեր առաջարկը արդեն ընդունելի առաջարկ լինի ուժի համար, օրինակի համար, հա, մեր վարչապետի տեխնատուն քաղաքականությունից դուրս է գալի, որ հանկարծ այս ուժերը չմտածեն, որ գալու է ուզուրպացնի իշխանությունը, հաջորդ ընտրություններին իր համար աշխատի, մեր կուսակցությունը ինքնալուծարվելու է, այսինքն պետք է հաղթանակի դեպքում ինքնալուծարվել։ Այս բոլորը պատահական ինչ որ խառը մտքեր չեն միտեղ հավաքած, այս ամբողջությամբ նախագծված ծրագիրեր հենց հատուկ այդ ուժերին գնալու ռեալիստիկ հողի վրա իրատեսական առաջարկ անելու ու այդ բոլոր ուժերը ես մտածում եմ որ հեսա կգնանք մեծ հաշվով հաջողության կհասնենք, բայց կարելի է փաստել որ հաջողության չհասանք այդ ֆրոնտում, չկարողացանք մեծ քանակի ուժերի կոնսոլիդացնել, որոշ դեպքերում կար
հիմնականում իմ կարծիքով սուբյեկտիվ պատճառներ են, ինչ որ անհասկանալի պատճառներ են։ Շատ դեպքերում մենք չենք հասկանում ես ինչու էին մերժում։ Ես բոլորի հետ բանակցելուց ասում եի, խնդրում եմ, էլի, ես հենց այդ նույն բառերն եմ ասում, ինչ ընդե ասել եմ, էլի, այսպես նստած բանակցելու ժամանակ ասում եի, չգիտեմ, էլի, խնդրում եմ ինձ մենակ ես որ այս սենյակից դուրս գալու լինեմ, նենց արեք, որ ես ուղեղումս հասկանամ ինչի համար եք, էլի դուք մերժում։ Հարց չկա, չեք միանում ես եւ այլն, բայց խնդրում եմ ջանք դրեք, ես տեղից դուրս գալուց բան ապուշ կտրած դուրս չգամ, էլի, դուրս գամ, հասկանամ, ասեմ, հա, այս X ուժը մեզ չի միանում, որտեվ այս պատճառներով։ Սենց ասեմ, որ գրեթե ոչ մի դեպքում ես այդ սենյակներից տենց դուրս չեմ եկել։ Ոչ մի սենյակից ես տենց դուրս չեմ եկել, որ ասեմ, լավ, համաձայն չեմ իրանց արգումենտների հետ, բայց գոնե հասկացա իրանց տեսակետը։ Այդտեղ շանս կա, որ կարող է ես եմ չհասկացող, չեմ հասկանում իրանք ինչ խաղ են խաղում, բայց իմ գնահատականը այն է, որ իրականությունը հենց այն է, որ մենք չենք հասկանում իրանք ինչ խաղ են խաղում։ Դե հիմա երկու տարբերակ կա, եթե երրորդը կա, դուք էլ երրորդն եք ասում։ Ուրեմն առաջի տարբերակը պետք է սկզբից հարցնեմ, իսկ հետո թիմով վերլուծել եք այնուամենայնիվ յուրաքանչյուր դեպքը։ Այո։ Երկրորդը ճիշտ եկել եք այն եզրակացության, որ եթե դուք ասում եք մենք իրենց փոխարեն արդեն ոնց որ բանակցել ենք, իրենց մնում էր միայն ասել այո, գուցե ճիշտ չեք հաշվարկել ձեր առաջարկը եւ այն ուժը դուք դիմում էիք, իսկ եթե դա այսպես համատարած բնույթ կրեց, նշանակում է բոլոր ուժերին լավ չեք պատկերացրել, թե ինչ եք առաջարկում իրենք ինչ պետք է պատասխանեն, առաջինը սխալ հաշվարկ եք արել, գուցե, ես հարցնում եմ։ Եվ այստեղ, եթե այո, մեզ դիտողը կասի, եթե այդ հարցում եք սխալ հաշվարկ արել, ինչ վստահ եք, որ այո, արդեն ընտրություններում էլ գուցե ամբողջ այս ձեր շոու քաղաքական ընտրարշավը ճիշտ է մարդիկ մեծ ճանաչում եք ձեռք բերել դրա այդ շոուի շնորհիվ, բայց կբերի դա ձեր ցանկալի արդյունքին քվեաթերթիկում կդնեն այդ ձեր կողմ, կքվեարկեն ձեր կողմ, թե ոչ, գուցե այդտեղ եք սխալ հաշվարկել, կներեք, որ ես այդպես եմ հարցնում, եթե վերլուծել եք, ապա այս հարցը ձեզ մոտ է ծագել։ Ինչ եք դուք ինքներդ ձեր թիմում պատասխանել այդ հարցին։ Գիտեք, ինչքան լավ հարց է դա, բայց այդտեղ միջև հարցին անցնելը, ես կուզենայի նախ անդրադառնայի այն ֆրեյմին, որ դուք ասում եք, որ եթե սխալ եք հաշվարկել, բա ինչ կլինի, որ հետո էլ սխալ հաշվարկեք։ Չէ, եթե ամբողջ կառույցը գուցե, եթե այդ առաջի աղյուսը սխալ եք դրել, ծուռ եք դրել, ոնց է դրա վրա կառուցվելու ամբողջ շենքը։ Նայեք, ինձ թվում է, ես ոնց որ անպագորգոր բաներ քաղաքականության մասին չեմ ուզում խոսամ, որտեղ համեմատաբար նոր եմ, բայց այն ինչքան որ ես եմ հասկանում, քաղաքականության մեջ ոնց որ սխալները ուղղակի անխուսափելի են սխալները, այդտեղ կարևորը հասկանալն է, որ դու արդյոք կարողանում ես պլանավորել, տեսնել, որ դու սխալ ուղղությամբ ես գնում, ճիշտ ժամանակին կանգնես, փոփոխություն անես, վերադիրքավորվես եւ այլն եւ այլն։ Դա մարքեթինգի բանն եք ասում, դուք ընդհանրապես ստանդարտ գործելավոճ է։ Այո։ Հիմա նայեք, կետի ժամանակ սխալի դեպքում վերլուծում ես սխալը, դա ցանկացած եւ արտադրության մեջ է։ Զուտ ուզում եմ ասել, ես չեմ ուզում են դիրքից խոսեմ, որտեվ հեսա պատասխանես, որ ասեմ, պարզ կլինի խի եմ սա ասում, չեմ ուզում են դիրքից ասեմ, որ մենք բան անսխալական ենք, իդեալական բան էինք նախագծել, հա։ Չեմ ուզում նման ձևով խոսեմ։ Բայց փաստացի այն պատասխանները, որոնք որ մենք ստացել ենք ուժերից, հավաքագրել ենք ու մանրակրկիտ վերլուծել ենք, մեծ հաշվով մի քանի կատեգորիաներ կա, որը որ մենք ենք հասկացել։ Առաջի բանը հետևյալն է, շատ սուբյեկտիվ ամբիցիաների հարց է։ Առաջի խնդրումը շատ սուբյեկտիվ ամբիցիաների հարց է, այդ ոնց եղավ, որ դուք տենց այսպես ասած քաղաքական նոնեյմերով ֆռացիկ, ինչ որ մի հատ բան նախագծեցիք, հիմա էլ եկել եք մեր հետ նույն սեղանի շուրջ նստել եք, հերիք չի, մեզ մի հատ էլ առաջարկում եք, դուք մի մասնակցեք ընտրություններին, եկեք կպեք իրար հետ անենք։ Իմ կարծիքով
սա ամենադոմինանտ տարբերակն է ուժերի մեջ։ Երկրորդը դա այնա, որ այդ հաստատի այդ ուժերի հետ, ղեկավարների հետ, ովքեր որ քաղաքական գործունեություն են ծավալում, իրենց հետ խոսել ենք, բայց իրանք չէին փաստացի որոշողները, որտեղ շատ դեպքերում մենք ուղղակի առանց պատասխան դուրս ենք եկել, իրանք մեզ ասել են X բան, որ իրանք անելու են X բան, հաջորդ օրը արել են լրիվ Y բանը, լրիվ տրամաբանական ենթադրությունն է, որ այդ ուժերը իրենք չեն որոշում, ում հետ որ դու խոսում ես, իրենք չեն որոշում կայացնողները, անհասկանալի է ովքեր են, ես չեմ ուզում գնամ այն դաշտ, թե այդ ովքեր կլինեն իրենց որոշում կայացնողները, բայց հստակ իրանք չեն, որովհետև երբ որ օրինակ ես ձեզ տեղ հարցազրույցում ասեմ, գիտեք ինչ կա, այս քաղաքական ուժը երբեք Նիկոլ Փաշինյանի հետ չի միանալու, դա իմ համար կարմիր գիծ է, երբ որ ես դա ձեզ սենց ասեմ, իդեպ ասում եմ նաև, կարմիր գիծ է, ու մենք նաև չենք միանալու Սամվել Կարապետյանի հետ ու մնացած ուժերի հետ, ու հաջորդ օրը հայտարարեն, որ բոլորին դեմ եմ միացել է Նիկոլ Փաշինյանին կամ միացել է Սամվել Կարապետյանին, դուք ինչ չեք ասելու, Արամ ջան, այդ ինչ էր 3 օր առաջ ստե խոսում, էդի հստակ սիգնալ է, որ ես չեմ որոշում կայացնողը, ես ազդեցություն չունեմ որոշնել, ուրիշներ ինչ որ որոշում են կայացնում, ես ոնց որ իրագործում եմ։ Այդ երկրորդ բանն էր, ամենատարածված խնդիրն է իմ կարծիքով, ու կա երրորդ բանը, որը որ մեր նախագծածի միգուցե տեխնիկական խնդիր է, բայց իրականում խնդիր չի, հեսա կբացատրեմ։ Երրորդ ամենատարածված խնդիրը դա մեր մանդատները վայր դնելու դրույթներ։ Դե ինչպես գիտեք, մենք ինչ էինք ասում։ Մենք ասում էինք, որ մենք հիմա չենք գնում այնտեղ ընդդիմություն աշխատելու։ Մեր նպատակը ընդդիմություն աշխատելը չի։ Այսինքն, եթե մենք գնում հասնում ենք ազգային ժողով ու հասկանում ենք, որ ինչ-որ մեկը արդեն իշխանություն է ձևավորել, ու մենք էլ ազդեցություն չունենք այդ process-ների վրա, մենք մեր մանդատները վայր ենք դնում, դուրս ենք գալի։ Դա տեխնիկապես խնդրեմ է շատ ուժերի համար, իրանք իմ կարծիքով բավականին քաղաքական ու ռացիոնալ առաջարկ ունեին, կոնտր առաջարկ ունեին, ասում էին Ժողովուրդ ջան, ոնց որ հարց չկա, եկեք գնանք, եթե ստացվում է ձեր մոտ փոփոխությունները անել իշխանությունը վերցնել, հարց չկա, ամբողջությամբ ձեր հետ ենք։ Եթե չի ստացվում, եղբայր, դուք ուզում եք այդ ձեր մանդատները դրեք դուրս եկեք, մենք որպես ուժ որ կպել ենք, մենք մեր մանդատները վայր չդնենք։ Իմ կարծիքով սա բավականին ռացիոնալ դիրքորոշում էր այդ ուժերի կողմից, ովքեր որ մեզ դա առաջարկում էին, ու դա նաև մեր նախագծած ծրագրի դրույթ էր։ Հիմա հարց կառաջանա, արդյոք այդ դրույթը սխալ էր թե չէ, արդյոք մենք դա պետք է նախագծեինք նենց, որ թողենք մանդատները վայր դնել թե չէ։ Այդ դեպքում դուք ընտրողին խաբեիք։ Ահա, հենց դա շատ կարևոր բան է։ Ամբողջ իմաստը կանելու էր հետևյալում, եթե մենք հանեինք այդ դրույթը, բոլորին դեմ եմ քաղաքացին մեզ ձայն չէր տալու։ Մենք բոլորին դեմ եմ քաղաքացուն գցելու ենք։ Որովհետև բոլորին դեմ եմ քաղաքացին գալու էր, բոլորին դեմ եմ քվեարկեր, հետո պարզվեր, որ ինչ որ մեկը բանա, ամբիոն է ստացել դե, անձրմխելություն է ստացել, ինչ որ իր իդեաներն է խոսում, որը որ քաղաքացին սկի չգիտեր, որ այս մարդը սենց իդեաներ է գնալու խոսա։ Բոլորին դեմ եմ, չեն քվեարկում, որ մենք գնանք ինչ որ իդեաներ ընդեղ խոսանք կամ մեծ ինչ որ քաղաքական պլաններ անենք։ Բոլորին դեմ են, քվեարկում են համակարգը պատժելու, քաղաքական խաղացողներին պատժելու ու ինստիտուցիոնալ համակարգային փոփոխություն անելու համար։ Մենակ սրա համար։ Հետաքրքիր էր ձեր պատասխանը, շնորհակալ եմ շատ էս անկեղծ իմիջիալոց շատ անկեղծ պատասխաններ մտածելու տեղ է տալու ձեզ լսողին, ձեր պոտենցիալ ընտրողին։ Եվ այսպես, հաջորդ հարցը։ Մենք գիտեինք, որ կար այսպիսի ձևակերպում հայկական կարուսել, անգամ Վրաստանի նախագահ հիշում եք, ասեց Արնանցկը կարուսել, ընտրությունների հետ կապված, այն ժամանակ վեհաթերթիկը հանում էին դուրս, ստորագրած բերում էին, գցում էին, մյուսն էին դատարկ տանում եւ այլն, այսպես կարուսել էր։ Մենք հիմա նոր հնարքներ ունենք ընտրակեղծիքների, շատ է խոսվում այդ մասին, ունենք թե չունենք, ընտրակաշարք, ընտրակեղծիք եւ այլն, ինչ որ նոր հայկական մոդել դուք այս ընթացքում
դե ընտրական օրը կլինի ընտրակեղծիքի մասի խոսակցություն։ Նախընտրական կեղծիքի ինչ որ հայկական մոդելի մասին կարող ենք խոսել այդպիսի ձևակերպմամբ։ Հա, իհարկե, ես ոնց որ մի հատ տերմին էի հնարել, դա ընտրական տասովշիկության ինստիտուտն էր, բայց դա նոր բան չի։ Ուղղակի այդ ինստիտուտը տարբեր ձևագործում կախված եղածած քաղաքական իրավիճակից, հա։ Մեկ էլ ըստեղ մի հատ բան էլ կա, նրբություն էլ կա, որի մեջ լրիվ վստահ չեմ կարելի է խոսել դրա մասին, դա ընտրակաշարքի մասին ձևակերպումն է։ Նայեք, ընտրակաշարքը կոնկրետ օրենքով սահմանված գործողություն է, կոնկրետ սահմանում ունի ընտրակաշարքը։ Ընտրակաշարքը դա այն է, երբ որ մարդուն կոնկրետ փող ես տալի կամ ծառայություն ես խոստանում կամ ինչ-որ բան ես տալի, որ այդ մարդը գնա ընտրատեղամաս, անի X գործողությունը, կամ ինչ-որ մեկին ընտրի, կամ ինչ-որ մեկին չընտրի, կամ չգնա ընտրություններին։ Ընտրակաշարքը վերաբերվում է մենակ այդ process-ին։ Ասենք օրինակի համար, երբ որ պայմանական ուժեղ Հայաստանը շտաբ է բացում, այդ շտաբում 10 հատ անգործունեությունից տառապող մարդկանց ընդունում է աշխատանքի, աշխատավարձ է տալի, որ գործ ունենան ու ընտրական տասովշիկությունը կազմակերպեն, դա ընտրակաշարք չի։ Դա փաստացի ընտրակաշարք չի։ Դա ընտրական տասովշիկությունը կազմակերպելու համար է։ Կամ որը օրենքում այդպիսի սահմանում չկա, հա։ Հա, օրենքում այդպիսի սահմանում չկա։ Ինչպես նաև օրենքում սահմանում չկա օրինակ, հա, բանը, ինչպես գիտեք, բանը, ՔՊ-ն մի շաբաթ առաջ հայտարարեց, որ այդ թոշակառուների թոշակը 10,000-ով ինչի են բարձրացնում, հետո մի շաբաթ հետո ասեց դե լավ բարձրացնում են, հա։ Ոնց որ օրենքում այդտեղ էլ սահմանում չկա։ Մի հատ շատ հետարքի լավ քննադատություն էի լսեի, ի օգուտ ՔՊ-ի, որ այդ ոնց որ իրան չի կարելի այդ ընտրություններին վերագրել, որտեղ ինքը բոլորի համար է արել։ Հա, չէ, ոնց որ նայեք, ինքը երբ որ թոշակ է բարձրացնում, ինքը մեծ հաշվով բոլոր թոշակառուների թոշակն է, չէ, բարձրացնում, ինքը չի բարձրացնում մենակ այն թոշակառուներին, ովքեր որ իրան են ընտրելու, հա։ Այդտեղ sense փորձել էին այդ գիծը լղոզել, հա, որ բան անցկացնեին էդի, որ ընտրությունների հետ դա իբր թե կապ չունի։ Բայց այդտեղ կա շատ քաղաքական գնահատական այստեղ պետք տալ, նայեք, բոլոր հարցումներում հստակ երևում է, որ թոշակառու մարդիկ Նիկոլ Փաշինյանը թոշակառու մարդկանց մոտ ունի շատ բարձր լեգիտիմություն։ Իր ընտրողների մեծ մասը թոշակառու մարդիկ են։ Օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով դա այդտեղ գնահատական ես չունեմ, էլի դա լրիվ նորմալ է։ Թոշակառու մարդիկ են։ Հիմա ինչի է Նիկոլ Փաշինյանը օրինակի համար հենց թոշակները բարձրացրել։ Ինչի օրինակի համար ասենք կրթության վարձը 10%-ով չի իջացրել։ Բոլորի համար, պլյուս մինուս այդ նույն բանն էր ունելու։ Շատ բարձր պատճառով ու սա քաղաքական գնահատական է, որովհետև երբ որ դու կրթության բանը 10%-ով իջացնես, դա քեզ ոչ մեկ չի ընտրելու։ Իսկ թոշակառուների դեպքում ընտրելու։ Դե որովհետև ինչի չեն ուրախանալու դրանից։ Իրանք ուրախանալու են դրանից, բայց իրանք քաղաքական, քանի որ չունեն ոչ մի դիրքորոշում քաղաքական, մեծ հաշվով երիտասարդությունը քաղաքական process-ների մեջ չկա, մինչև մեր գալը, էլի, չկա։ Այդ ասելուն, հա, լավ բան է, օքեյ, ու անցնեն առաջ, իրանք չեն վերածվելու ընտրողի։ Դա շատ քիչ է ընտրողի վերածվելու համար։ Իսկ հիմա նայեք Նիկոլ Փաշինյանի քարոզարշավը, ինքը գնում է գյուղերով, մարդկանց է մոտենում, ասում է ամեն մեկին անպայման սենց 30-ով է տալի։ Տեսակ ընտրակաշարքը թոշակը բարձրացրեցի, լավա, քանի հոգու բարձրացրեցի։ Այսինքն այդտեղ դա ես նորից եմ ասում, թե ուժեղ Հայաստանի շտաբերի այդ գործունեության, թե Նիկոլ Փաշինյանի այս թոշակների թեման, ես չեմ ուզում դրա անունը դնենք ընտրակաշարք։ Դա ընտրակաշարք չի, ընտրակաշարքը ունի հստակ սահմանում։ Լավ, ես ձևակերպում մի հատ նոր գրեցի, գուցե ձեզ այդ ձևակերպումը ավելի կոռուպցիոն գործունեություն ուղղված ընտրական գործընթացներին միջամտելուն։ Դա ընտրական գործընթացներին, իշխանության կողմից արվողն է։ Չեմ կարող ասել, երկուսն էլ կարող են լինել, ձեր ասած տասովշիկությունը եւս գործունեություն է ուղղված ընտրական գործընթացներին միջամտելուն։ Այո, բայց այնի նայեք, կոռուպցիա, չէ՞, կոռուպցիան այն է, երբ որ դու
պետական ռեսուրսներն կոռուպցիան հանեցինք, գործունեություն ուղղված ընտրական գործընթացներին միջամտելուն։ Այո, ուտե կոնկրետ հստակ խախտումներ կա, որի մասին ընդհանրապես ոչ մի ձև չեմ խոսում։ Ես գրեթե 100% վստահություն ունեմ ու ցանկացած քաղաքացի կարա մի 5 րոպեում պաստառները ու համերգների գները ու այդ շտաբերի քանակները հաշվելով գա այն վստահության, որ թե ԿՊ-ն, թե Ուժեղ Հայաստանը այդ նախընտրական հիմնադրամի 800 միլիոն սահմանափակումը, որը որ արածա դաշտը հավասարացնելու համար, այդ արածա նրա համար, որ մեր նման ուժին, օրինակի համար վարչական ռեսուրս ունեցողը կամ շատ հարուստ մարդը չկարանա գա քաղաքականապես վրայով անցնի, դրա համար անցել են։ Իրանք ու հետարքիր է, որ երկու ձևով են անցել։ Մեկը այնա, որ նախ ֆիզիկապես արդեն անցել են, առաջի ձևը այդ ֆիզիկապես ո՞րն է։ Նկատի ունեն, որ հիմա որ արդեն սկսել են այս քարոզչությունը անելը, նախընտրական հիմնադրամը բացել են ու անցել են այդ փողը։ Այդ արդեն սահմանաչափին հասել են։ Հիմա երևի խառը ուրիշ բաներ են անելու։ Բայց այն մյուս փոքր ձևը, նյուանսը, փոքր հոգի ձևը որն է եղել, դա չսպասել քարոզչությունը սկսելն է եղել, որտեվ դա էլ կարգավորված չի։ Նայեք, երբ որ կուսակցությունը սկսում է իր գործունեությունը ծավալում, այդ 800 միլիոնի սահմանափակումը մենակ նախընտրական հիմնադրամի վրա է դրած, այսինքն ինքը դրած է, երբ որ դու փաստացի արդեն սկսում ես քարոզչությունը օֆիցիալ մայիսի 8-ից։ Մայիսի 8-ից է դա հաշվարկվում։ Բայց երբ որ դու օրինակի համար հնարում ես այդպես կոնցեպտ իրազեկման ակցիաներ կամ իրազեկման process-ներ, որտեղ որ անհասկանալի է թե ոնց է ստացվում, ասենք լավ, Նիկոլ Փաշինյանի դեմքով պաստառը դնում եք օպերայում։ Քարոզչությունը չսկսած։ Դա ի՞նչ է։ Ես չեմ հասկանում։ Էդի փաստացի քարոզչություն, հա, օքեյ, քվեաթերթիկի համար մեջ չկա։ Չկա, որ ասում է ընտրի մեզ։ Բայց էդի արդեն դրել են, այդտեղ բոլոր լիմիտները անցել են, ու հենց բանը եկել է հասել է նախընտրական հիմնադրամ բացելու, նոր բացել է նախընտրական հիմնադրամը, որ մի հատ 800 միլիոն ըտե ծախսեն։ Ոնց որ 0-ից էլի, բայց մինչև ոնց որ 0-ից, բայց արդեն ծախսերը արել են։ Ես այդ ֆիզիկապես ասելով նկատի ունեի, որ հիմա բացել են, հաստատ էտել են արդեն։ Դե ես դա ձևակերպեցի հայկական մոդելը, ինչ հայկական մոդել է, մնացածը արդեն ընտրություններից հետո երևի այս ընթացքում հավաքած էս մեր փորձը, դիտարկումները կհավաքենք եւ գուցե ինչ որ ձևակերպում կստանա։ Ձեր Facebook-յան դե շատ ակտիվ եք իհարկե աշխատում, ասում եք նոր եմ մտեք քաղաքականություն, բայց շատ հետաքրքիր է քննադատական է ձեր քաղաքականություն մտնելը, բայց հետաքրքիր մի ուզում ասեմ ելույթները հաճախ եք ունենում, մի քանի ելույթ ձեր լսեցի, մեկում դուք ասում եք, ուզում եք իմանալ, երբ Հայաստանում իսկապես բան կփոխվի։ Ես ասեմ ձեզ այս արհեստական բանականությունը, այսպես ԱԲ-ն, հա, ԱԲ-ն, ինչ հայտնվել է, երևի ամենահաճախ տրվող հարցն է։ Ինչ է երբ Հայաստանում իսկապես բան կփոխվին։ Դե հիմա արհեստական բանականություն չգիտեմ ինչ է պատասխանը, ես ինքս չեմ դիմել, բայց դուք ոնց որ թե այդ հարցը ինքներդ ձեզ տվել եք եւ ունեք ձեր պատասխանը։ Այո։ Իդեպ ասեմ հետեւյալը, ես ոնց որ քաղաքականությամբ пассив ձևով, այսինքն նախագծման, պլանավորման փուլում սկսել են զբաղվել արդեն մոտ մի տարի ու կես է, բայց հենց մենք ակտիվ հանրային դարձանք, ես որոշում կայացրեցի, որ ամեն օր պետքա մի հատ վիդեո անեմ, իմ քաղաքական մտքերը կիսեմ ամեն օր, այսօր 105-րդ օրն է, որ ես ամեն օր մի հատ քաղաքական կարճ տեսահոլովակ եմ անում։ Տանջվելով եք անում։ Չէ, այնքան ակտիվ է ամեն ինչը, միշտ ինչ-որ խոսալու բան կա։ Ինչպես ասում եք, շնորհակալություն եք հայտնում ԿՊ-ին եւ Ուժեղ Հայաստանին։ Իդեպ շատ հետաքրքիր է, որ հենց դա եք նայել, որովհետեւ դա իմ ոչ թե չստացված, այլ չսիրված տեսահոլովակն է, զոտ վյուերի քանակով, ինչը որ դուք մեջբերեցիք։ Բայց դա դուք այնպեսի հարց եք դրել, երբ Հայաստանում իսկապես բան կփոխվի։ Բայց չեն նայել։ Զարմանալի է, որ չեն նայել։ Օրինակ պայմանական, ես այնտեղ մի հատ վիդեո ունեմ այս ընտրական process-ների միջամտության մասին խոսեցինք, որ այդ պլակատները ինչ որ ստանդարտ սահման կար, որ A4 պետք է լինի, ես այնտեղ դասընթաց ունեի Նիկոլ Փաշինյանի համար։ Որ A4-ից փոքր է կամ A4-ից մեծ է։ A4-ի դասընթաց ունեի, այդ վիդեոն այլանդակ քանակի շատ մարդ են նայել, այս քանակները կարևոր չի էլի, չասեմ, բայց այն վիդեոն, որը որ
Ես ազնիվ մտածում եմ, որ դա ֆունդամենտալ խնդիր է, ասենք շատ քիչ քանակի Շատ ներողություն կարծել են երևի ջուր եք ծեծում։ Այո, ճիշտ է։ Ու միգուցե ջուր եք Ինչպես բոլորը։ Այո, ես շատ հավատացած եմ, որ Հայաստանում ռեալ փոփոխություն կարա լինի մենակ մի իրավիճակում ու հեսա ասեմ, որ իրավիճակում։ Խնդիրը իմ գնահատմամբ այն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իմ կարծիքով ոնց որ դիտորդական առաքելության լինեն Հայաստանում։ Իրանք եկել են որպես քաղաքացի չենք, էլի մենք գործում ու դա ինձ էլ է վերաբերվում, մենք որպես դիտորդ ոնց որ լինենք, մենք պատմության մեջ, հատկապես այս մեր նորագույն պատմության մեջ, հեղափոխության ժամանակ, ինչ որ կետերում փորձել ենք այդ դիտորդի կարգավիճակից sense հելնենք մի հատ քայլ անենք, օրինակ այդ բան, ասենք հեղափոխությունը 2018 թվականի հեղափոխությունը դիտորդի կարգավիճակից որոշեցին, որ եկեք հելնենք, եկեք իրականում դառնանք քաղաքացի։ Արեցին, դրանից հետո այն ինչ եկավ այս պետության գլխին ու իրանց գլխին, որ ասին, ախպեր, հոп, ես այս ամեն ինչի մեջ չկամ ու մենք էլի ոնց որ sense ընկանք մի հատ իրավիճակում, որ ամենաձեռնատու բանը դա դիտորդ լինելն է։ Հիմա ու ինչով է վնասում այս դիտորդ լինելը մեծ հաշվով, խնդիրը այն է, որ եթե մենք բոլորս դիտորդ ենք ստեղ, քաղաքական ուժ չի ձևավորվելու։ Քաղաքական ուժ, որը որ ձևավորվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա հիմնվելով չի ձևավորվելու ու ինչ նկատի ունեմ։ Այս քաղաքական գործունեությունը մեծ հաշվով բացի գաղափարները ու մնացածը տնտեսական է, քեզ փող է պետք քաղաքական գործունեություն ծավալելու համար, որպեսզի դու ունենաս լավ գաղափար ձևավորելու, այդ գաղափարի հիման վրա լավ ծրագիր մշակելու համար պետք է ժամանակ ու մասնագետներ։ Ժամանակը ու մասնագետները մենակ ինքնազոհողության ու կամավորության սկզբունքով չի աշխատելու։ Ցանկացած կուսակցություն պետք է ունենա ֆինանսներ, որ կարողանա, ասենք, մարդը մի քիչ, ասենք, աշխատանքից ազատվի, կարողանա ինչ-որ գործունեություն ծավալի։ Մարդը օրինակի համար ինչ-որ գաղափար ենք մտածել, ուզում ենք այդ գաղափարը ստուգենք մարդկանց դուրը գալիս է թե չէ, պետք է վիդեո սարքել, չէ՞, այդ գաղափարի վերաբերյալ, գցել ինտերնետ, տենգան մարդիկ ինչ են դրա մասին մտածում։ Էդ էլ է փող։ Այսինքն կուսակցական գործունեությունը ոտից գլուխ փող է։ Հիմա երբ որ դու ուզում ես քաղաքականությամբ զբաղվես, քո առջև դրված է հետևյալ խնդիրը. որտեղից գտնել փող։ Հիմա փող որտեղից է հնարավոր գտնել, հա? Փող հնարավոր է գտնել Հայաստանում ինչ որ մեծ բիզնես էլիտաներից, ովքեր որ մեծ հաշվով պատրաստ են քո վրա ստավկա անել, ասենք գալ քեզ փող տալ, որ դու ինչ որ պայ կարող է գաս իշխանության, իրանց հետո դրա դիմաց իրանց ինչ որ լավ բաներ կանես, ինչ որ ուրիշ աշկով իրանց կնայես, չնայած մեկը իրանց քանակն է քիչ, որովհետև ինչի ինչ որ ընդդիմության վրա ստավկա անել, եթե կարելի է գնալ իշխանությանը տալ, իրանք մեկը քեզ ուրիշ աշկով արդեն կնայեն, էլի, այդպես բարձ սխեմա պետք չի գտել։ Կամ գնալ ազգային ժողովի կամ հենց մի անգամից պատգամավոր դառնալ եւ օրենքները փոխել ըստ մեր ոնց հարմար կլինի։ Այդ մի տարբերակն է, երկրորդ տարբերակը այն է, որ ֆինանսավորվես դրսից, այսինքն սա մեծ ինչ որ աշխարհակաղակական խաղ է, այս ամբողջ երկրագունդը մեր ինչ որ մեծ խաղի մեջ է, որտեղ որ տարբեր շահեր են բախվում, ու այդ շահերի բախումում կա կապիտալ, որ եթե դու ինչ որ բախման մեջ ուզում ես մասնակցություն ունենաս, դու կարաս հայտ ներկայացնես, այդ կապիտալը այդ խողովակով կգա քեզ, բայց այդ խողովակով գալու է քեզ միայն նրա համար, որ բախման մեջ դու մաս ես կազմում։ Հիմա տակը մնում է երրորդ տարբերակը, որը որ ես համարում եմ Հայաստանի համար ամենակարևոր տարբերակն է, ոչ հիմիկվա համար, բայց դա պետք է հետևել ու աշխատել այդ ուղղությամբ, որը որ մենք փորձարկել ու արել ենք, դա այն է, որ 10,000 քաղաքացի, քեզ ամիսը 1000 դրամ տա, ամիսը 3000 դրամ տա, 10,000 քաղաքացի, 2.5 միլիոն ընտրող ունեն։ Պետք է A. վստահեն ձեզ, B. ուզենան աջակցել ձեզ։ Այո, բայց 10,000 հոգի մեծ խնդիր է, շատ մեծ խնդիր է, բայց լուծումը հենց այդտեղ է։ Պետք է հավատան ձեզ այդ 10,000։ Ոնց է այդ խնդիրը լուծվելու, նայեք ոնց է ինքը շատ գեղեցիկ ձևով ախր լուծվում։ Երբ որ քո կուսակցությունը
սկսում է կախված լինել 10000 հոգու գումար տալուց, այսինքն այդ քանակի մարդուց, որ գումար տա, ոնց որ այդ մարդիկ քեզ կապում են, այդ մարդիկ քեզ կապնում են, դու այդ մարդկանց հետ դառնում ես մի միավոր, դու չես դառնում ինչ-որ մի հատ առանձին միավոր, ով որ քաղաքական գործունեություն է ծավալում։ Այդ 10000 հոգին դառնում են քո մասը, դառնում են քեզ հաս տվողը, ջուր տվողը, քեզ կերակրողը, դու սկսում ես քո ամբողջ ուղեղը սկսում է մտածել այն ուղղությամբ, ոնց անեմ, որ այս 10000-ը դառնա 15000 ու ոնց անեմ, որ հանկարծ այս 10000-ը չդառնա 5000, որովհետև եթե այս 10000-ը դառավ 5000, ես իմ գործունեությունը չեմ կանալու ծավալեմ, ստիպված եմ լինելու օրինակ գնամ աշխարհաքաղաքական ինչ-որ խողովակներից փողեր ուզեմ կամ մեծահարուստներից, եթե դա իմ համար կարմիր գիծ է, նշանակում է, որ ես չեմ կանալու քաղաքական գործունեություն ծավալեմ։ Ամբողջ ֆունդամենտալ լուծումը կախված է, եթե Հայաստանում ստեղծվի նմանատիպ ուժ, ով որ կարողանա 10000 հոգու մոբիլիզացնել ամիսը 1000 դրամ տալու, ես համարում եմ, որ դա է Հայաստանի ապագայի խնդիրների լուծումը, սկիզբը։ Մենք իդեպ բոլորին դեմիմով բնականաբար դրա ժամանակը շատ չունեինք, որ կարողանանք դա անենք, ինձ թվում է դա անելու համար 3-ից 5 տարի անհրաժեշտ է առնվազն, բայց մենք գոնե այս կարճ ժամանակահատվածում փորձել ենք մի քանի բանը փորձարկել, այսինքն ստեղծել ենք ենթակառուցվածքներ, որտեղ որ քաղաքացիները հեշտ կարան գումարը տան, ստեղծել ենք առանձին պորտալ մեր կուսակցության անդամների ու շարժման անդամների համար, որ կարան մտնեն այդտեղ քվեարկություններին մասնակցեն on-line ձևով, կազմակերպել ենք 2 նախընտրության process, մեկը եղել է ազգային ժողովի падգամավորի տեխնատուների ցուցակը կազմելը, մյուսը եղել է մեր վարչապետի տեխնատուի կազմելը, այսինքն մենք բացի այն, որ բոլորին դեմեմի ծրագրից ու նպատակներից բխող քայլերն են կարել, այդ քայլերը նաև հիմք են հանդիսանալու ապագայի համար։ Ես դիտեցի մի հատված ձեր մեծ բանավեճին էիք մասնակցել, կարծեմ, եւ ձեզ այսպես ընդդիմադիր ուրեմն կուսակցությունը ձեր դիմաց կանգնած կուսակցության ներկայացուցիչը ասեց, կարծես թե ֆիլմ եք դիտել եւ եկել եք մտել եք քաղաքականություն։ Երևի այդպիսի պատասխան մոտավորապես դուք ասեցիք, որ ստանում եք, երբ որ գնում եք այդ մարդկանց հետ բանակցելու, ասում են դուք ինչ եք եկել մտել քաղաքականություն։ Եվ դուք պատասխանեցիք. մի հատ ֆիլմ եմ դիտել մեր պետության մասին, թե քաղաքականությամբ զբաղվողների քաղաքականությամբ զբաղվելու արդյունքում մենք ուր ենք հասել։ Ես կուզեի այս հարցու պատասխան, կարևոր չի ով է հարցը ուղղել, ցանկացած մեկը այս հարցը կարող էր ձեզ ուղղել, որ դուք ֆիլմ եք դիտել, եկել եք մտել եք քաղաքականություն։ Ձեր պատասխանը։ Ինձ թվում է դա հարց չէր, դա դրսևորում էր ու ճիշտ եք ասում, դա ցանկացած մարդու մոտ է դրսևորումը կարող լինի, հատկապես ովքեր որ այս քաղաքական համակարգի մեջ էր, դա դրսևորում էր օտարածին մարմնին, ինձ, որտեվ ես այս քաղաքական դաշտում ու բոլորին դեմ եմ այս քաղաքական դաշտում, օտարածին մարմինը։ Իմունիտետի աշխատանք էր դա ընդամենը, դա իմունիտետի պորտկում էր, որ փորձեր ասելու, որ դուք ֆիլմ եք նայեք, դուք լուրջ քաղաքականության մաս չեք կարող կազմել, դա ուղղակի որպեսի մեկուսացնել, նեյտրալիզացնել։ Դուք չեք կարող այս մաս կազմել, իրանց ասած է դա իմունիտետի աշխատանք էր օտարածին մարմնի դեմ։ Հիմա այդ հարցի պատասխանը ես շնորհակալություն որ հնարավորություն տվեցիք, ես ասեմ դա իմ առաջի բանավեճն էր որպես այդպիսին, նաև առաջի բանավեճն էր ոչ թե քաղաքականության մեջ, այլ ընդհանրապես, որովհետև ես մասնագիտությամբ ծրագրավորող եմ, ահա որ ինտրովերտ եմ եղել, մարդկանց հետ շատ չէի շփվում եւ այլն, ու այդ հարցը իմ մոտ, գիտեք ինչ զգացողություններ մոտս, ես զգացի, որ իմ ներսին ոնց որ ազատ թողեցին, ինձ sense բաց թողեցին։ Ես զգացի, որ ես ազատ եմ պատասխանելու այն ինչ, որտեվ ես միշտ որտեվ լծված էի այդ պատասխանով, հայ։ Ահա որ ու sense ոնց որ ես ուղղակի ինձ ազատ թողեցի ասեմ այն, ինչ իմ ուղեղում կա, ու իմ ուղեղում հենց փաստացի դա է, ազնիվ հենց դա է, ու ես չգիտեմ կրկնեք այդ միտքը։ Հա, ես իրեն ինչն է, այդ դան որն է։ Հետևյալ բանն է, որ ես իմ
33 տարեկան եմ, 34 տարեկան եմ, այս ամբողջ կյանքի ընթացքում ես մի հատ բարդ փիլիսոփայության եմ հետևել, որ ինձ կերակրել են իդեպ իրանք, որ այդ քաղաքական գործիչներն են ինձ դա կերակրել։ Երկու բան կա։ Մեկը այն է, որ ախպեր դու քո գործը արա, սա լավ կլինի։ Դու քո գործը մենակ սա ամեն մեկը պետք է իր գործը անի, ու երկրորդը, որ քաղաքականությունը դա շատ կեղտոտ բան է, էլի, դա խնդրում եմ իմտեք։ 34 տարի ես ապրել եմ այդ երկու պրինցիպով, քաղաքական process-ներից ինչքան հնարավոր է հեռու եմ եղել, ընդհանրապես որ չկպնեմ, նույնիսկ դիրքորոշում չարտահայտեմ ու շատ ջանասիրաբար իմ գործը արեմ, շատ ջանասիրաբար արել եմ այն ինչն ինձնից հասնում է կամ ինձնից չի հասնում, ամեն ինչ ջանասիրաբար արել եմ։ Ու դա վերջի հաշվով ինձ որտեղ է հասցրել։ Ինձ էդի վերջի հաշվով հասցրել է միտեղ, այդտեղ շատ էմոցիոնալ ասացի, էդի հասցրել է այնտեղ, որ իմ ու իմ ընկերների գլխին ռումբեր են ընկել։ Այդտեղ է հասցրել։ Այդ կետը մի հատ կետ է եղել իմ պատմության մեջ, իմ ոնց որ կյանքի մեջ։ Այդտեղից հետադարձ քայլ չկա։ Եղբայր, ինձ ձեր բացատրությունները պետք չեն, ինձ ձեր աշխարհաքաղաքական վերլուծությունները պետք չեն։ Ես եկել հասել եմ մի հատ կետում, որտեղ որ իմ մտքով որ դուք դες քաղաքական գործիչներ եք, ինչ որ ինքնազոհողությամբ, վիզ դնելով առաջնորդում եք մեզ։ Դուք հասել եք այն կետին, որ ռումբեր են ընկել մեր վրա։ Վերջ չկա, ես ձեզ ոչ մեկին հավատալու չունեմ, ես ձեզ ոչ մեկին վստահելու չունեմ, վերջ։ Ձեր դարաշրջանը անցավ։ Իմ համար դուք էլ գոյություն չունեք։ Եթե ձեր գիտելիքները կբավարարեն թե ոչ, ձեր ունակությունները կբավարարեն թե ոչ, չեք մտածել այդ մասին։ Դուք կարող եք հակադարձել, իսկ իրենցը բավարարել է արդյոք, որ իրենք այդտեղ են։ Ցանկացած պատասխան, բայց ձեզ էլ է այդ հարցը ուղղվում։ Արդյոք դուք կարծում եք, որ եթե դուք ծրագրավորող եք, մյուսը, չգիտեմ, այլ մասնագիտության տեր է եւ գալիս եք մտնում եք քաղաքականություն, արդյոք դուք բավարար կրթվածություն համապատասխան ունեք, ձիրքի մասին չեմ խոսում, ձիրքն էլ իհարկե, դուք ասում եք ինտրովերտ եմ եղել, հիմա ոնց որ թե լավ խոսում եք, ամենայն դեպս ձեր մտքերը լավ կարողանում եք շարադրել եւ այլն։ Ամեն ինչով ապահոված եք դուք, պատրաստ եք մտնելու քաղաքականություն, կարծում եք դուք։ Նայեք, դրա գնահատականը թե արդյոք մենք մի քիչ շատ բան, ասես պարզ բառերով ասեմ, էլի, արդյոք մենք այդքան կանք, որ առաջնորդենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, թե չէ, դա տալու են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Դրա գնահատականը միշտ իրանք են տալու։ Ընտրության օրը նկատի ունեք։ Անպայման չի, այս ընտրության մասին չի խոսքը, ամեն ինչ այս ընտրություններին, հաջորդ ընտրություններին, այն մյուս ընտրություններին իրանք են գնահատական տվողը, ու անպայման չի ընտրություններ, իրանք կարող է գնահատական տան ամիսը 1000 դրամ տալով, այդ էլ է գնահատական։ Այդ շատ կարևոր գիծ է, որ պետքա ֆիքսել, որ դրա գնահատական տվողը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, իրանք են տալու, ու դա շատ կարևոր է, որ պահպանվի այդպես միշտ Հայաստանի Հանրապետություն, տենց լինի ու պահպանվի, իսկ թե մենք ունենք այդ հատկությունները, թե չունենք, էդի ժամանակն է ցույց տալու։ Ոնց որ քաղաքականությունը նրա մասին է վերքերի ու շրամը ոնց է հայերեն, սպիերի մասին է քաղաքականությունը, չկա ինչ որ մաքուր, բոլորը ուզում են, չէ՞, ասես ինչ որ մաքուր մարդ են ուզում իդեալական հետագծով եւ այլն, բայց քաղաքականությունը իրականում սպիերի մասին է։ Եթե դու հանդգնել ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ասես, որ ժողովուրդ ջան, ես ուզում եմ քայլեր անեմ, դառնամ ձեր ձայնին արժանի քաղաքական գործիչ, դառնամ ձեր վստահությանը արժանի մարդ, եթե հանդգնել ես, որտեղ դրա համար հանդգնություն է պետք ամեն դեպքում։ Ուրեմն մնացածը ժամանակն է ցույց տալու, որովհետև քաղաքացիները պետք է տենան, թե դու ոնց ես ընկնում, պետք է տենան, թե դու ոնց ես հարվածներ պահում, որտեղ վերջի վերջո քաղաքացու համար շատ կարևոր է, որ այն առաջնորդներին, որ ինքը ընտրում է, վստահ լինի, որ այդ առաջնորդները առաջինից բոյից չեն փախնելու։ Շատ կարևոր է դա։ Իսկ դրա համար ճանապարհ է պետք անցնել։ Բոլորին դեմ եմ կուսակցության ներքին ընտրությունների արդյունքում դուք հայտարարել եք։ Բոլորին դեմ եմ։
որպես վարչապետի տեխնացու հաղթել է Նինա Կարապետյանցի տեխնացությունը։ Այստեղ հարց եմ տալու հետևյալ ձևակերպմամբ։ Արամ Քոչարյանը դուք բոլորին դեմ եմ կուսակցության նախագահն եք ոնց որ թե իհարկե այդպես ես չգիտեմ այդ կուսակցությունը ինչ հիերարխիա ունի, բայց գիտեմ որ այդպիսի այսպես կոչում ունեք։ Եվ ոչ թե Արամ Քոչարյանն է որպես նախագահ վարչապետի տեխնացուն, այլ Նինա Կարապետյանցը։ Ինչու դուք չեք ստանձնել այդ դժվարին եւ պատվավոր պաշտոնը կամ տեխնացությունը դու ձերը չէ եւ ինչ է նշանակում ներքին ընտրությունների արդյունքում այդ ինչ ներքին ընտրություններ է պատասխանը գովազդից հետո Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևանի եւ Զովունիի սահմանին գտնվող ալպիական թաղամասում սկսվել է 2, 3 եւ 4 սենյականոց բնակարանների նախնական ամրագրում։ Առաջարկում ենք նաեւ թաունհաուսներ արդեն պատրաստ եւ կառուցվող։ Բնակարանների արժեքները սկսվում են 50,000 ԱՄՆ դոլարից մինչեւ 140,000 ԱՄՆ դոլար, իսկ թաունհաուսներինը 160,000 ԱՄՆ դոլարից 170,000 ԱՄՆ դոլար։ Մանրամասների համար այցելեք մեր պաշտոնական կայք alpiakan.am կամ զանգահարեք +374 44 201 066։ Ամրագրում կարող եք կատարել մինչև ապրիլի 30-ը։ Ալպիական թաղամաս, ձեր նոր տունը հայրենիքում։ Երևանն եք ուղարկում։ Օթանավով։ Երևանն են ուղարկում։ Ստեղ ուղարկում են, Երևանում ստանում են $1.99 սենսացիա։ Այ սենսացիան է սա։ Ծրիա։ Իսկ ավտոմեքենաները կարող եք ուղարկել անհավատալի ցածր արժեքներով։ Նավով վճարում եք 1 արկղի համար, 2 արկղել անվճար։ Ասեք, Աշոտ դա ուղարկել։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է
տպագրված է Նոյան Տապանում։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Արամ Քոչարյանի հետ, բոլորին դեմ եմ կուսակցության պատգամավորի տեխնացու։ Ինչպես եղավ, որ Նինա Կարապետյանցը Նինա Կարապետյանցին վստահեցիք վարչապետի պաշտոնը։ Քվեարկելով բոլորին դեմ եմ շարժման ու կուսակցության անդամները քվեարկեցին, քվեարկության արդյունքում Նինա Կարապետյանցը դառավ մեր վարչապետի տեխնացուն։ Դուք խիստ վիրավորվեցիք որպես նախագահ, բոլորին դեմ եմ։ Ես տեխնացու չէի։ Անգամ տեխնացությունը չէի։ Վարչապետի տեխնացություն չեմ դրել, այո։ Նայեք, process-ը հետևյալն է եղել, մենք միջև երևի թե մայիսի սկզբները դեռ չունենք հստակ վարչապետի տեխնացու ցանկացող, ոչ թե վարչապետի տեխնացու, որովհետև մենք 8 ամիս հետ այս process-ը արդեն նախատեսված էր։ Մենք գիտենք, որ մենք գալու ենք, հասնելու ենք այս կետին ու դա ընտրություններով ենք անելու, նախընտրություններով։ Ու դեռ չունենք տեխնացու ու շատ հատկանշական է հետևյալ բանը, որ շատ կարևոր էր, որ փաստացի Նինա Կարապետյանցը ինքը նժար շարժումից էր, ովքեր որ միացել էին բոլորին դեմեմի օրակարգը առաջ տանելու համար, շատ հատկանշական է, ինձ թվում է այդպես բաց է թողնվել օրակարգից, որտեղ այդպես շատ փոքր քաղաքական հարց է, բայց հատկանշական է, որ փաստացի մի ուրիշ թիմ եկե միացել է ուրիշ թմի, ու արդյունքում այս մի թմի մարդն է դառել այս թմի վարչապետի տեխնացու, դա ես ահավոր ուրախացել էի արդյունքները երբ որ տեսա, իրականում շատ մանրամասները չեմ կարող ասեմ, որովհետև դա հանրային չենք հրապարակել, բայց չգիտեմ խի, ինչ-որ որոշումներ չենք հրապարակել, շատ տենց ուժեղ պայքար է գնացել ու Նինան հաղթել է ու շատ ոգևորված էի, որ ես որպես բոլորին դեմ եմ անդամ այս process-ի մարդ կազմում, ասում եմ, փաստորեն մենք իսկապես կարողացել ենք մի հատ process գծել, որտեղ որ թայֆա չի, քվեարկությունը ընկերոջ համար չի, քաղաքական քվեարկություն է, մարդիկ քվեարկել են ու ֆանտաստիկ ուրախ էի, որ արդյունքները տեսա ու ինձ թվում է ես ոնց որ ես անձամբ Նինայի օգտին եմ քվեարկել, որովհետև ես համարում եմ, որ իր անցած ճանապարհը բավականին օգտակար ու հստակ է ու պետքական է բոլորին դեմեմի կոնցեպտի վարչապետի տեխնացու լինելու համար ու քանի որ նաև նժար սահմանադրական շարժումը ինքը նույնպես ուներ նմանատիպ բան բոլորին դեմեմի նման, բայց դա ավելի երկարաժամկետ էր, հա, իրանք ուզում էին գային 2 տարի հետո քաղաքականությունից դուրս գային, գային փոփոխություններ անեին, գնային, դա նաև եւս մի անգամ վստահություն տվեց մեր անդամներին ու մեր մարդկանց, որ հա, այս մարդը չի եկել կներեք, կարևոր բանը բոլորին դեմեմի վարչապետի տեխնացուի որն է։ Այն է, որ դու վստահ լինես, որ այս մարդը կարա անկողմնակալ ընտրություն կազմակերպի ու քաղաքականությունից դուրս գա։ Շատ կարևոր երկու նախապայման կա, էլի, որովհետև մյուսը, ասենք օրինակ այդ պետական ինստիտուտները, պետությունը պահելը, որ նորմալ աշխատի այդ ամեն ինչը Նինան մենակ չի լինելու։ Մենք մի հատ շատ ակտիվ էներգիայով լի թիմ ենք, ինքը մենակ չի տանելու։ Այդ բոլոր հարցերում մենք կարողանալու ենք ներգրավել, ամեն ինչը նորմալ կազմակերպել։ Այս երկուսը շատ քաղաքական բաներ են, որ ինքը նորմալ ընտրություններ կազմակերպի, արդար քաղաքական իմաստով, ոչ թե նախագահ կազմակերպի, էլի, շատ արդար կազմակերպի, այլ ու նաև հանկարծ չմիանա ոչ ԿՊ-ին, ոչ ուժեղ Հայաստանին ու մնացածին։ Իսկ Նինայի տեխնատությունը այդ դեպքում շատ տեղին էր, որովհետև իր անցած հետագիծը դրա մասին էր։ Շնորհակալ եմ գովազդային ձեր կարգախոսները նախընտրական շրջանի, այսօր իմ հյուրերից մեկը այսպիսի դիտարկում արեց, չգիտեմ ձեր մեկնաբանությունը կուզենամ այժմ լսեմ։ Նա ասեց, ես լսում էի բոլորին դեմ եմ ուրեմն այդ կարգախոսները եւ ասում էին, եթե բոլորին դեմ եք,
քվեարկեք մեր օգտին եւ հարցնում է ասում այդ եթե բոլորին դեմ են ուրեմն իրենց էլ պետք է դեմ լինեն ձեր կարգախոսները ինչպիսին են ես գիտեմ մեկ այլ գնացեք ընտրության պատժեք համակարգին դա էլ գիտեմ հիմա եթե բոլորին դեմ եք քվեարկեք մեր օգտինի մասին եկեք խոսենք եւ մնացած ձեր կարգախոսներին դեպ ասեմ որ այդ կարգախոսները իրանք որպես այդպեսին օֆիցիալ ֆորմատ չունեն, էլի մենք այնպես խառը կարգախոսներ ունենք, եթե չեմ սխալվում, հաստատ ասած կլինենք այդ, եթե բոլորին դեմ եք, քվեարկեք մեր օգտին, այդտեղ կուզենայի այդ հարցին պատասխանել, դա շատ լավ հարց է, դրանից հետո բխող հարցը, որը այնա, որ եթե բոլորին դեմ եք, քվեարկեք մեր օգտին, ուրեմն ձեզ էլ եք դեմ, չէ՞, այդ էր հարցը։ Մեզ դեմ չեք ուրեմն։ Հյուրի հարցը դա էր։ Հյուրի հարցը այն էր, եթե մեր օգտին, ուրեմն բոլորին չեք դեմ։ Այո։ Հիմա նայեք, մենք մեր օգտին նշանակում է քվեարկել բոլորին դեմ եմ կուսակցության օգտին։ Հիմա նայեք, բոլորին դեմ եմ կուսակցությունը, այո, ֆորմալ առումով կուսակցությունն է, որտեղ այդ process-ներին մասնակցելու համար, բոլորին դեմ եմ քաղաքացիների ձենը տեղ հասցնելու համար կուսակցությունն է պետք։ Պետք է այդ ֆորմալ կուսակցությունը։ Հիմա այդ առումով այո, կուսակցությունը Բայց մնացած բոլոր առումներով, դա կուսակցություն չի, դա մեր օգտին քվեարկել չի։ Մենք ունենք կուսակցություն, մենք ունենք падգամավորների ցանկ, բայց այդ падգամավորներից ոչ մեկը ԱԺ-падգամավոր չի աշխատելու։ Կուսակցությունը ինքը հաղթանակի դեպքում ինքնալուծարվելու է գնա, այսինքն այո, ինքը մեր օգտին է, բայց օգտինը ի՞նչն է, ինքը ֆորմալ իմաստով կուսակցության է, որը որ կամ եթե քիչ ձայներ հավաքի, ներկայացնելու ասելու է նայեք, այսքան մարդ բոլորին դեմ էր, քվեարկեք մեր գաղափարի օգտին երևի։ Դրա համար հիմա մենք ավելի շատ օգտագործում ենք եթե ուզում ես պատժել բոլորին, եթե ուզում ես պատժել համակարգը, քվեարկիր բոլորին դեմ եմ։ Իդեպ ոնց որ ես շատ թափանցիկ կասեմ, էլի, ինչի համար է դա հենց պատժիր բոլորին, էլի։ Շատ բարդ պատճառով, որովհետև ընտրությունը բացի ծրագրերը, բացի գաղափարախոսությունը եւ այլն ինքը նաեւ էմոցիաների մասին է։ Հիմա ես բոլորին դեմ եմ քաղաքացիներով, այնա դուք էլ նայել եք իմ բանավեճերը, ես զայրացած եմ բոլորի վրա։ Ու այդ լրիվ նորմալ է, որ ես զայրացած եմ։ Ու լրիվ նորմալ է, երբ որ ես զայրացած եմ, ինչ-որ մեծ քաղաքական ուժ ինձ գալի ասում է ախպերը, եթե դու ստե քվեարկես, պատժելու ես բոլորին։ Ոչ միայն պատժում եք, այլ գնահատում եք, ասում եք դրեք 2։ Այո, քանի որ մեր քվեաթերթիկը համար 2-ն է, մենք ունենք երկրորդ կարգախոսը, որ իդեպ Նիկոլ Փաշինյանն էր, չէ, ասում որ անդադ նույն դասարանում են մնացել, բայց հիմա իրաց թվում է որ անցնում են դասարանները, բայց կարող է մի 10 տարի հետո էլի ասի որ նույն դասարանում են մնացել, այդ process-ը կարագացնենք էլի իրանց համար, մենք ասում ենք բոլորին դեմ ես, քվեաթերթիկ համար 2 դիր բոլոր քաղաքական ուժերին, որ իրանք բոլորը մնան նույն դասարանում։ Իրան տարբեր վարիացիաներ կա, երբ որ օրինակ համասարանների մոտերն են գնում երիտասարդների շփվելու, ասում ենք թող մնան լիկվիդ, դա ավելի լավ են հասկանում։ Շնորհակալություն, բայց երկու հարց էլ ունեմ։ Ինչ եղավ ձեր ավտոբուսի պատմությունը եւ երկրորդը, ինչու եք ընտրել Spider-Man-ի կերպարը։ Հենց Spider-Man-ի կերպարը եւ ոչ թե այլ թափ։ Ավտոբուսի հարցը իրականում բավականին զավեշտալի դեպք է։ Դե առաջի խնդիրը ինչն է, մենք ավտոբուսը կանգնացրել ենք Նժդեի արձանի դիմաց, իրա վրա, քանի որ մենք այդքան ֆինանսներ չունեինք, որ իրան այդ պլյոնկա պատում են ինչ են անում, տենց որ հեշտ չլինի փոկել, մենք իրա վրա ուղղակի մեր պաստառներն էինք կպցրել։ Մի քանի հոգի գալիս ներկայանում են որպես քաղաքապետարանի աշխատակիցներ, տեղի մարդկանց, ու սկսում են փոկել ավտոբուսի վրայից դա։ Մենք այդ խնդիրը բարձրաձայնում ենք։ Այդ քաղաքացու օրն էր, որ այո, քաղաքացու օրը։ Քաղաքապետարանը ոչ մի արձագանք չի տվել, ոչ հերքելա, ոչ մերժելա, ես էլ որոշեցի, որ օքեյ, իրենց պաշտոնական նամակը գրել եմ 5 օր անցել է, դեռ չեմ պատասխանել, սպասենք ինչ եմ պատասխանում։ Այդ մի կողմ գնացինք, վերականգնեցինք ավտոբուսը, այլ ոչ մեկ չեկավ, չփոկեց։ Ու այդտեղ կանգնած էր, նույն տեղը կանգնած էր, որտեղ ինքը շատ բարդ ավտոբուս է քշելու համար զորով է շարժվում։ Մեր նպատակն էր իրան կպցնենք միտեղ դնենք քաղաքում, օրինական տեղ կարմիր գծերի վրա վճարված։ Ուրեմն այդ եվրոպական համաժողովի հետ կապված զանգ ենք ստանում, տեղի բարեկներից մեկը ասում է տղեկ ջան, կարա գաք այս ավտոբուսը տանենք, ստեղ բանը հյուրերը ստեղ են մնալու եւ այլն, այս դաշտը ուզում ենք մաքրենք, որ այդ process-ը նորմալ կազմակերպենք։ Մենք էլ
Միամիտ ասում ենք, հա, օքեյ, գանք ոնց որ նեն չելի որ մեծ ինչ որ իվենթ է, միջոցառում է, հաստատ չենք ուզում էլի այդ միջոցառման մեջ ինչ որ բզացող լինենք, հատկապես ավտոբուսով ոչ մի բան չէր փոխել, ասում ենք, օքեյ, գանք հանենք։ Բայց խնդիր է առաջանում, այն վարորդը, որ կարող այդ ավտոբուսը հաներ, դեկարգ չուներ։ Հիմա այդտեղ չէր այդ մեր վարորդը, ուրիշ վարորդ են գտնում, որ կարա փաստացի այդ ավտոբուսը քշի, որտեղ բավականին բարդ է, բայց դեկարգ չունի։ Գնում ենք այդտեղ պարեկների մոտ, պարեկներին բացատրում ենք իրավիճակը, ասում են հա տղեկ ջան, մերսի շատ որ եկել եք օգնելու, տարեք, խնդիր չկա։ Տարեք կայարանում կայնացրեք։ Ասում ենք հարց չկա։ Նստում է մեր վարորդը, տանում են կայարանում կանգնացնելու ճանապարհին, չեմ հիշում կոնկրետ որտեղ, պարեկներից մեկը գալիս է, մեզ կանգնացնում է, ուրիշ պարեկ էլի, այդ նույն պարեկները չէ, մեզ կանգնացնում է, ասում է ոնց որ վարորդական տվեք եւ վարորդականը նայում, ասում է, բա դու չես կարես ավտոբուսը քշես։ Ու ասում է, որ պետք է այս ավտոբուսը արգրավեն, տիտանեն բան։ Այդ արգրավելուց հետո ինչ եղեց։ Հա, պետք է տանեն կայանատեղի, տանում են կայանատեղի այդ ավտոբուսը։ Որում տանում են կայանատեղի, էլի իրավունք չունեցող այդ մարդու օգտությամբ չէին կարող քշեին։ Այո։ Տարան կայանատեղի հաջորդ ու մեզ համոզեցին, ասեցին, որ հաջորդ օրը կգա կտանենք, այս ֆորմալ է, էլի ուղղակի տղենք չեն։ Գնացինք հաջորդ օրը ասեցին ստուգումներ ենք սկսել, չեն կարա հիմա բան եւ այլն, լղոզած պատասխան են տվել։ Okay, դրանից հետո քանի օր տևեց։ Մի շաբաթ տևեց, մի շաբաթ հետո։ Այսինքն մի շաբաթ հետո ձեզ թույլ տվեցին նորից ձեր ավտոբուսը կայանել եւ Հա, մի շաբաթ հետո մեր ավտոբուսը հետ տվեցին, այդտեղ քանի որ սրա մասին խոսում ենք, ասեմ, ես բանը ՆԳՆ նախարարին էին համագրել ու ԿՀ նախագահին էին համագրել ու իդեպ ամենամեծ խնդիրը կայանում էր նրանում, որ այդ քարոզարշավը սկսելու ընթացքում մենք փաստացի առանց ավտոբուս ենք։ ԿՀ նախագահը ինքը նամակ էր գրել ՆԳՆ նախարարին բացատրել էր իրավիճակը ու ասել էր շուտ process արեք։ Այսինքն օգնել էր։ Հա, նախագահը նամակ էր գրել ՆԳՆ նախարարին, որից մի երկու օր հետո այդ ավտոբուսը տվեցին։ Շնորհակալություն եւ վերջին հարցը Spider-Man ինչու է ընտրել այդ կերպարը։ Հիմնականում կոնկրետ Spider-Man-ի Եվ երբ եք ընտրել։ Դա նոր բան է, թե այն որ ասում եք 8 ամիս առաջ մենք ամեն ինչ նախագծել էինք։ 8 ամիս առաջ նախագծված ա եղել քաղաքական կոնցեպտը, ինչպես նաև նախագծված ա եղել այս այն մոտեցումը, որը որ մենք ունենալու ենք, այսինքն նախագծված ա եղել, որ մենք չեն գալու լուրջ դեմքերով ինչ որ բան անենք։ Ջուր եք ծեծելու եւ ցեխ եք։ Ջուր ծեծելը կոնկրետ պլանավորված չէր, բայց դա որոշված ա եղել։ Իսկ բանի հետ կապված Spider-Man-ը, այսինքն ընտրել ենք բավականին վերջերս, ընտրությունը հետևյալ ձևով ա եղել, իր մեջ կա առաջի իմաստը այնա, որ Հայաստանի Հանրապետությունը փաստացի ինչ գոյություն ունի, ցանկացած քաղաքական ուժ հելնում է ու հանդես է գալի փրկիչի կարգավիճակով, որ ինքը փրկիչն է Հայաստանի Հանրապետությունը, վաղը կործանվելու է, վաղը չի լինելու Հայաստանի Հանրապետություն։ Այո, եթե ես չլինեմ, վերանալու այս ազգը ու բոլորն են դա անում, անխտիր բոլորը դա անում են, որ հենց իրանք պիտի ելնեն, որ փրկեն այս պետությունը, այսինքն այդ փրկիչի կերպարն է, Spider-Man-ը ու սուպերհերոսներն են մեր փրկիչներն են, ովքեր որ փրկելու են, իսկ կոնկրետ Spider-Man-ը ինքը ընտրվել է, որտեղ մեր գույների մեջ է։ Շատ շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Ես եմ դե շնորհակալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, բոլորին դեմ եմ կուսակցության падգամավորի տեխնացուվոր համարի տակ եք։ 4-րդ։ Պատվավոր 4-րդ։ Այո։ Արամ Քոչարյանն էր մեր զրուցակիցը, զրուցվարում էր Գայանե Առաքելյանը։ Բարին ձեզ։